միջազգային օրենսգրքում կսահման լիազորող նորմ, որի հիման վրա կառավարությունը կարող է հանրային հսկողության մեխանիզմների ներդրման միջոցով սահմանել հարկային վարչարարության աջակցման ծրագրեր։ Նախագիծը ներկայացրել է պետիեկամուտների կոմիտեի փոխնախագահը։ Մենք ուղղակի լիազորություն ենք ստանում նախագծով, որպեսզի մշակենք անկանխիկ առևտրի խթանման ծրագրեր, մոտիվացիոն, հա, անկանխիկի խթանման ծրագրեր։ Այո, ուղղակի լիազորությունն է, որ կառավարությունը կարող է սահմանել այնպիսի միջոցառումներ, որը հանրային հսկողության, այսինքն քեշբեքի մեխանիզմներ, օրինակ հետվճարի կամ նմանատիպ այլ մեխանիզմներ։ Նախագծով առաջարկվում է նաև փոխել հարկերի ուշ վճարման համար օրական տույժերի չափը։ ՊԵԿ փոխնախագահը հիշեցրել է 2018-ի հունվարի 1-ից այն 0.75%-ական էր, բայց ոչ ավելի 730 օրը։ 2020-ին COVID-ի տնտեսական հետևանքները մեղմելու համար տույժն իջեցվել է 0.4%-ական։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ ներկայումս տնտեսական գործունեության վերականգնվել է արդեն բավականի ժամանակ է անցել այդ առումով, առաջարկում ենք վերականգնել մինչև 20 թվականի ապրիլի 21-ը գործող տույժի չափը և սահմանել օրական 0.075%։ Հայաստանն ու վերակառուցման և զարգացման միջազգային բանկը կստորագրեն վարկային համաձայնագիր, որով նախատեսվում է Հայաստանին տրամադրել 102 միլիոն եվրո։ Նպատակն է բարելավել առաջնային բուժօգնության որակը, նվազեցնել առողջապահական ծառայություններից օգտվելու ֆինանսական խոչընդոտները։ Հայաստանում հեղուկ գազի գնի բարձրացման հիմնական պատճառը բորսայի գների բարձրացումն է, պարզաբանել է մրցակցության պաշտպանության հանձնաժողովի նախագահը։ Գեղամ Գևորքյանի խոսքով գնաճը նկատվում ոչ միայն Հայաստանում, այլև դրսի շուկաներում։ Ներկրվող ապրանքի գները բարձրացել են և այսպես պատճառով նաև մեր ներքին շուկայում է գները բարձրացել։ Մենք վերջին հարմարված տեղեկատվությամբ նշենք, որ արդեն հեղուկ գազ ներմուծող ընկերությունների քանակը 98 է դարձել, վերջին հարմարացումը 3-ը կստացել, մենք ճշտած հաղորդակցությունը տվել ենք, այսօր նոր հաղորդակցություն կտանք, 98 ընթացված սուբյեկտ է, որպեսզի պատկերացում ունենաք որևէ մեկի չափը 10%-ը չի գերազանցում, 19 հոգի ընթացված սուբյեկտների մասնաբաժին 4-5%-ի մեջը մնացածն ավելի փոքր է, այսինքն սա մեկ երկում, որ փոքր տնտեսվարող սուբյեկտն է դուրս եկել է դրա համար այդպես եղել, տնտեսվարող սուբյեկտն է քանակը կարծում եմ բավականին շատ է և շուկան ցածր կենտրոնացված, ուղղակի մենք տեսել ենք, որ բորսայում գները բարձրացել է, բորսայի գները դուք է կարող եք ճշտել և կարծում գիտեք 100-110 դրամաներում է։ Այո, մոտ, նայած ամեն մեկը տարբեր գնով է առում, կախված ծավալից բանից, բայց այդ սահմաններում եւ կա 110 եւ կա 104, եթե մի փոքր ավելի բարձր, դրա վրա որ ծախսերը գումարում ենք, տեսնում ենք, որ այսօրվա գները շուկայի նույնն են, իսկ բենզինի շուկա մենք ունենք գործընթացը կարծում շուտով կավարտենք, մենք կարծում ենք, որ այնտեղ չարաշահման առիու չարաշահում եղել է, բայց դա առիերևույթ բարոշաշկում, որտեղ վերջնական որոշումը չկա, որպեսզի հստակ ասենք։ Օգոստոսի 1-ից Կոտայքի, Արմավիրի, Արարատի և Լոռու մարզերում քաղաքաշինական թույլտվությունների տրամադրման ամբողջ գործընթացը կիրականացվի բացառապես էլեկտրոնային եղանակով, նպատակն է դյուրինացնել և նվազեցնել շինթույլտվությունների հետ կապված խնդիրները։ Գործընթացը կիրականացվի քաղաքաշինական ոլորտի թվային ծառայությունների urban.igov.am հարթակի միջոցով։ Համակարգը թույլ կտա նաև իրականացնել գործընթացների մոնիտորինգ և կծառայի որպես շինարարության բնագավառի միասնական տեղեկատվական շտեմարան։ Համայնքի ղեկավարի կողմից քաղաքաշինական փաստաթուղթը հաստատելուց հետո ծրագիրը ինքնաշխատ եղանակով ծանուցում կուղարկի կառուցապատողի էլեկտրոնային փոստին։ Համակարգ կարող է մուտք գործել նաև լիազորված անձը։ Գյուղատնտեսության արդյունավետ կառավարման, բնական ռեսուրսների ռացիոնալ օգտագործման և անթափոն արտադրության վարման համար անհրաժեշտ է կիրառել թվային տեխնոլոգիաներ, որոնց զարգացման ուղղված Agri-Camp ծրագրի Agro-Twin նախագիծը։ Ըստ թիմերից մեկի ղեկավար Վարդան Ուրուտյանի, մեխանիկական ուսուցման այս մոդելների ներդրման արդյունքում կունենանք բերքի, հետևաբար նաև պարենային անվտանգության ճշգրիտ կանխատեսումներ։ Իսկ դրոններից ստացված, արբանյակից վերցված հողի անալիզի, ջերմության, խոնավության վերաբերյալ միկրոկլիմայական տվյալները կներկայացվեն նախագծով մշակվող Agro-Twin հարթակում, որից կարող են օգտվել ֆերմերները, գիտնականները, քաղաքականություն մշակողները։ Էկոնոմիկայի փոխնախարար Արման Խոջոյանի խոսքով թվային տեխնոլոգիաների կիրառությունը գյուղատնտեսությունում իրապես կօգնի հաղթահարել բերքատվության բարձրացման ուղված մարտահրավերները, որոնցից է հողերի բերրիության ապահովումը։
Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի սեպտեմբերի մատակարարումների ֆյուչերսների գինը նախորդ օրվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ աճել է 0.1%-ով, գազմելով բարելի դիմաց $85.18. Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI տեսակի նավթի սեպտեմբերի մատակարարումների ֆյուչերսային գինը նախորդ օրվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ բարձրացել է 0.2%-ով, գազմելով բարելի դիմաց $81.60. Ոսկու միջազգային գինն աճել է 0.2%-ով և մեկունցիայի դիմաց հասել $2,463. Bitcoin-ի արժեքը վերջին մեկ օրվա դրությամբ բարձրացել է 1.3%-ով և կազմել մեկ հատի համար $64,941. Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ հուլիսի 18-ի տվյալով ամերիկյան դոլարը միջին արժեցել է 387 դրամ 99 լումա, եվրոպական արժույթի գինը կազմել է 424 դրամ 19 լումա, ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 4 դրամ 40 լումա։